Noiembrie 28-ից 30-ը Ստամբուլ կատարած պաշտոնական այցի ընթացքում Հռոմի Ֆրանցիսկոս առաջին Պապն ու Տիեզերական Բարդողոյմեոս Պատրիարքը համատեղ ուշագիր ստորագրեցին։ Հոգևոր առաջնորդները պարտավորվել են արմատախիլ անել ժամանակակից տրկությունը իբրև մարդկության դեմ հանցագործություն։ Այդ հանցագործության երևույթներ են համարվում մարդկանց առևտուրը, աշխատանքային և սեռական շահագործումը։ Ուշագիրը ստորագրեցին նաև անգլիկան եկեղեցու գահերեցը Քենթերբերիի արքեպիսկոպոս Ջասթին Ուելբին, ինչպես նաև մուսուլմանական առաջնորդներ երկու բուդդիստ և մի հինդուիստ հաղորդում են արտասահմանյան լրատվամիջոցները։ Կաթոլիկ և հունադավան օրթոդոքս եկեղեցիների գահակալները փորձեր են անում հարթելու եկեղեցիների միջև գրեթե հազարամյա տարաձայնությունները։ Քրիստոնյա աշխարհի 1054 թվականի բաժանումից ի վեր առաջին անգամ անցյալ տարի հույն պատրիարքը ներկա գտնվեց Հռոմի Պապի գահակալության արարողությանը։ Այս այցի ընթացքում բոլորի համար անակնկալ էր կաթոլիկով վապետի պահվածքը։ Ուղափառ տաճարում նա պատրիարքից օրհնություն խնդրեց իր և Հռոմի եկեղեցու համար, այնուհետև խոնարհվեց նրա առջև խնդրելով համբուրել իր ճակատը ի նշան հաշտության։ Կոստանդնուպոլսի տիեզերական պատրիարքը և Հռոմի պապը հայտարարեցին, որ ամեն ինչ անելու են ամրացնելու համար աշխարի բոլոր քրիստոնյաների միասնականությունը։ Դա առաջին հերթին վերաբերում է կաթոլիկներին և ուղափառներին։ Համատեղ հուշագրում նրանք անդրադարձել են նաև մերձավոր արևելքում տիրող անհանգստացնող իրավիճակին, նշելով, որ թույլ չեն տա այդ տարածաշրջանից քրիստոնյաների տարհանումը։ Առաջնորդները պատրաստակամություն հայտնեցին նաև իսլամի հետ երկխոսության հարթակ ստեղծելու վերաբերյալ։ Ֆրանցիսկոս առաջինը ոչ միայն խոսքով, այլև գործով ցույց տվեց իր մտադրությունների լրջությունը։ Պոնտիֆիկոսը այցելեց Ստամբուլի Կապույտ Մսկիթ և լրության մեջ աղոթեց քաղաքի գլխավոր մուֆթիի հետ։ Իտալիա վերադառնալու ճանապարհին Ֆրանցիսկոս առաջինը մամուլի ասուլիսում ասաց, որ մուսուլման առաջնորդները իրենք կարող են վերջ դնել իսլամաֆոբիային, դատապարտելով անվերջ հարցակումները։ Լրագրողներից մեկը հարցրեց հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Հռոմի պապը հիշեց Թուրքիայի աժմյան նախագահ Էրդողանի ապրիլի 24-ին հայերին ուղված ցավակցական ուղերձը, այն համարելով դրական քայլ։ Նա նաև ասաց, որ մեծ հույսով սպասում է հայ-թուրքական սահմանի բացմանը։ Քահանայապետն այցելեց նաև Պոլսի Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցում գտնվող Պոլսո-Հայոց Պատրիարք Մեսրոպ Արքեպիսկոպոս Մութաֆյանին և աղոթեց նրա համար։ Վերջինս գրեթե 8 տարի է տարապում է Ալցհայմերի հիվանդությամբ։ Ֆինները խմբերով դուրս են գալիս եկեղեցուց։ Ֆինլանդիայում կթույլատրվեն միասեռական ամուսնությունները։ Նոյեմբերի վերջին Ֆինլանդիայի պարլամենտը հավանություն է տվել միասեռական զույգերի օրինական ամուսնական կարգավիճակի վերաբերյալ փաստաթղթին։ 200 պատգամավորից 105-ը կողմ են քվեարկել և շուտով Ֆինլանդիայում միասեռականները կկարողանան գրանցել իրենց ամուսնությունը։ Մինչդեռ 2002-ից նրանք կարող էին գրանցել միայն համակեցությունը։ Ամուսնությունը պաշտոնապես արգելվում էր։ Ֆինլանդիան 12-րդ եվրոպական երկիրը կդառնա, որտեղ թույլատրվում են միասեռական ամուսնությունները։ Որոշումն ուժի մեջ կմտնի 2016-ից ոչ շուտ։ Այսպիսով միասեռական զույգերը ձեռք բերելով հետերոսեքսուալ զույգերին հավասար իրավունքներ կկարողանան նաև երեխա որդեգրել։ Օրենքի ընդունումը ողջունել է նաև Ֆինլանդիայի ավետարանական լյութերական եկեղեցու առաջնորդ արքեպիսկոպոս Կարի Միակինենը։ Ֆինլանդիայում եկեղեցուց հրաժարվելու համար պետք է սոսկ հանրային կերպով հայտարարել այդ մասին։ Այդպիսի ծառայություններ մատուցում է հանրային օնլայն կայքեջը, որտեղ բավարար է միայն առցանց դիմում գրել։ Կայքեջի տվյալներով միասեռական ամուսնությունների մասին օրենքի ընդունումից 1 օր հետո եկեղեցուց հրաժարվողների թիվը հասել է ռեկորդային 5000 դիմումի, դրանից 1 օր առաջ այդ թիվը մոտ 2000-ի էր հասնում։ Մեկ շաբաթվա ընթացքում եկեղեցուց հրաժարվողների քանակը հատել է 20000-ի շեմը։ Այս տարվա ընթացքում սա ամենամեծ թիվն է։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։